իրավիճակը հետևյալն է, եթե տեղյակ եք, վերջերս ողոքի ակցիա ունեցանք կապված Յունիգրաֆի գործունեության, քաղաքապետարանի գիշերային կրակոցների, ինչպես նաև առհասարակ կենդանիների պաշտպանության օրենքի բացակայության վերաբերյալ, որից հետո Յունիգրաֆը էլ ավելի ակտիվորեն սկսեց աշխատել օրենքից դուրս, հիմա երկու օր է իրենք շներ են բաց թողում, ասում են, որ ստերիլիզացված են, ամուրցահատված են, սակայն այնց բան կարծես թե չկա, որտեղ որցերից մեկը մի անորդին հեռացրել էին, մյուսը թողել էին, ինչը պրինցիպի բժշկական տեսակետից բավականին վնասակար է կենդանու համար, ամբողջովին թարախակալած, այսօր երկրորդ ամորձին մենք պետք է հեռացնենք, որովհետև հետագան խնդիրներ ունենալու առողջական, հորմոնալ եւ այլն, որոշ էգեր կան, որոնց ձեռք չեն տվել, այնինչ ասել են, որ ստերջացրած են բաց թողում, երկու էգի վերին շերտն են բացել, այսօր պետք է վիրահատենք, որպեսզի տեսնենք ներսի ինչա կատարվում, թարախակալած, կպնում ես թարախը բզում ապրած, ծայրահեղ վախեցած, ծայրահեղ հյուծված վիճակում են կենդանիները, էլ չեմ ասում, որ վերջիվերջո բաց են թողել, չունկա ինֆեկցիայով կենդանի, որը սուր վարակիչ ինֆեկցիա է համարվում, եւ անգամ պատվաստված ընտանի կենդանին, եթե մի քիչ թույլ իմունիտետ ունեցավ, միանշանակ վարակվելու, այսինքն այսօրվա դրությամբ Ալեք Մանուկյան եւ Խանջյան փողոցներ այդ հատվածները արդեն իսկ կարող ենք բացահայտ ասել, որ չունկայի վարակը կա։ Մի քանի օր առաջ էլ ձագեր ենք վերցրել հենց նոր արտամետի սպանդանոցից, որոնք տվյալ հասցեից գնացել են լրիվ առողջ, մի օրվա ընթացքում արդեն ենտերիտով հիվանդ վերադարձել են մեզ մոտ։ Քանի անգամ իրենց մեքենայից կամ սպանդանոցից կենթան ենք հանել, բոլորի ինֆեկցիոն, սուր ինֆեկցիոն հիվանդություններով են եղել, ընդ որում ենտերիտը եւ լեպտոսպիրոզը մարդկանց համար վարակիչ են, այսինքն լեպտոսպիրոզը օդակաթիլայինով է անցնում, իսկ ենտերիտը, եթե երեխաները ինչ-որտեղ խաղան, որտեղ հիվանդ կենթանու կլանքն է եղել, եւ հետո թքագեղձի կամ ինչ-որ վերքի արյան միջոցով անցավ, երեխան վարակվում է, իսկ ինքը տարբերություն կենթանուի շատ ավելի դժվար բուժելի է մարդկանց մոտ, առաջացնում է թե կուրություն եւ լիքը ուրիշ խնդիրներ, անգամ մահվան ելքեր էլ եղել են։ Ըստ իրենց տենդերի կանոնների, օրենքների, իրենք պետք է կատարեն ստերջացում, մասսայական ստերջացում, բուժումներ, եթե հիվանդ կենդանիներ կան, շատ հիվանդները, շատ ագրեսիվները, շատ ծերերը պետք է նարկոզով քնածնեն, որ վարվեն, այրեն իրենց հենց ողջ-ողջ, ոչ մի բանը չեր արվում, այս անգամ նույն բանն են անում, անում են շատ վատ որակի, այսինքն մի քանի ամիս առաջ ձինգոթիմ կազմակերպությունը 120 շուն է ստերջացրել, ոչ մի նման խնդիր չեն ունեցել, ոչ մեկը, ասենք մի ժամ հետո արդեն այդպես թարախակալած չէին կարող լինել, ինչպես նաև մեկ կես ամիս առաջ WBS-ը իր ծրագրով եկավ համաշխարհային անասնաբուժների կազմակերպությունը Անգլիայից, եկան էլի համարյա գրեթե 100 շուն իրավատեցին, ոչ մի նման խնդիր չունեցանք, արդեն մենք հասկացել ենք, որ նույն քաղաքապետարանը եւ կառավարությունը այս ամեն ինչի մի մասն են, իրենց վրա արդեն հույս երեք թե չենք դնում, հիմա որոշակի ուրիշ պլաներ ունենք, կան մարդիկ, պաշտոնյա մարդիկ, ովքեր ցանկանում են մեզ աջակցել, օգնել, որպեսզի ընդունվի կենդանիների պաշտպանության օրենք, որի հետևանքով այս ամենին վերջ կտրվի, այսինքն եթե լինի այդ օրենքը Հայաստանում, արդեն շատ ու շատ հարցեր կլուծվեն, այսինքն արդեն Յունիգրաֆը նման գործունեություն չի կարողանա ծավալի, այսինքն կենդանի պահող մարդը մի օր հոգնի, չի հանի շպրտի իր կենդանուն դուրս, որովհետև բյուջի ենթարկվի։ Բնակիչների կողմից ստացել են բազմաթիվ ահազանգեր, որ հայտնվել են կենդանիներ դեղին ու նարնջադուն վսկապներով, որոնք բավականին վախեցած, հյուծված ու ոչ ադեկվատ կենդանիներ են, այսինքն մարդը ուզեցել է մոտենա գոնե սիրի կամ կերտա, շունը հիստերիկացած փախնում էր, ընկնելով մեքենայի տակ, գնացել ենք այդ ահազանգներով, գտել ենք 6-ը շուն են գտել, որոնց 5-ը ոչ ադեկվատ էին, վախեցած, մեկը ընդամենը 2 կար էր դրած, թեթև մաշկն էր ճղած, այսինքն բուն վիրահատությունը չի կատարվել, ոչ ձվարանը հեռացվել, ոչ էլ արգանդը, մի որցի մոտ ընդամենը մի ամուրձահատին էր հեռացված, մյուսը ոչ, այսինքն ինքը հետագայում ունի էլ հնարավորություն զույգվելու, ու թարախականված, չհաշվեմ այդ թարախի հոտեց հիվանդությունը, ու կենդանիներից մեկը կասկածում ենք, որ չունկա ունի, այսինքն ինքը խխտվում է, խրխրում է ու ոչ ադեկվատ, ու վսկապները այնքան ծիկ են ձագերի վրա, սաղս էլ գիտենք, որ ձագերը մեծանալու հատկություն ունեն, այսինքն որոշ ժամանակ հետո այդ վսկապը թուլանալու տեղ չունի, ինքը ուղղակի տանջամահ լինելու, եթե իհարկե ապրի ու խխտվի։